300,000 ադրբեջանցիների վերադարձի վերաբերյալ խոսույթը կենտրոնական թեմաներից մեկն է նախընտրական այս քարոզարշավի ընթացքում։ Մայիսի 8-ից քարոզարշավի պաշտոնական մեկնարկի օրվանից մինչև այսօր Facebook-ում, Telegram-ում, TikTok-ում եւ YouTube-ում միասին ավելի քան 200 հրապարակում է արվել այս թեմայով, որտեղից սկիզբ առավ 300,000 ադրբեջանցիների թեման։ 2024-ի դեկտեմբերին ռուսական VGTRK-ի եւ RIA Novosti-ի հետ հարցազրույցում Ալիևը հայտարարել էր, թե մոտ 300,000 ադրբեջանցիներ, որոնք 1980-ից 90-ական թվականներին հեռացել են Հայաստանից, ցանկանում են վերադառնալ եւ նույնիսկ դիմել են Հայաստանի ղեկավարությանը վերաինտեգրման պայմաններ ստեղծելու հարցով։ Այնուհետև այս թիվը սկսեց ակտիվ շրջանառվել հայկական քաղաքական եւ մեդիա դաշտում տարբեր մեկնաբանություններով։ Դրա վերաբերյալ խոսակցությունները ակտիվացել են հատկապես քարոզարշավի մեկնարկից հետո։ Կան քաղաքական ուժեր, որոնք 300,000 ադրբեջանցիների թեմային անդրադառնում են յուրաքանչյուր ելույթում, հրապարակային խոսքում եւ հարցազրույցում։ Ինչ են ասում այդ մասին Հայաստանի իշխանությունները։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջնորդ Նիկոլ Փաշինյանը, ինչպես գործող իշխանության ներկայացուցիչները, պարբերաբար հերքում են 300,000 ադրբեջանցիների այսպես կոչված վերադարձի վերաբերյալ հայտարարությունները։ Նման խոսակցությունները սին են, սուտ են եւ գոյություն չունեն։ Մենք Ադրբեջանի հետ երբեք նման հարց չենք քննարկել եւ չենք քննարկում։ Եվ ես ուզում եմ ասել նաեւ, որ արդեն ձեզ հայտնի ժամանակներից մենք Ադրբեջանի հետ չենք քննարկում նաեւ Ղարաբաղի հայերի վերադարձի հարց, Բաքվի հայերի վերադարձի հարց եւ մնացած տեղերի հայերի վերադարձի հարց։ Տարբեր քաղաքական ուժերից ավելի շատ եք զգում, որ իրանք խոսում են ադրբեջանցիների ինչ որ հիպոթետիկ վերադարձի մասին, քան ադրբեջանցիները։ Դա արվում է մի բանի համար, որ մեզ վախի մթնոլորտում պահեն, ձեզ, ինձ, մեր մյուս գործընկերներին։ Ոչ մի ադրբեջանցի Հայաստանից չի վերադառնալու, դրա մասին ընդհանրապես խոսակցություն չկա, եւ դա բան է, հորինած բան է։ 300,000 ադրբեջանցիների խոսույթը որպես քարոզչական հիմնական թեզ դարձրած ուժի ուժեղ Հայաստանի առաջնորդ Սամվել Կարապետյանի մամուլի ասուլիսի ընթացքում ֆակտ-ակտիվին հետաքրքրվեց, ինչ հիմքեր ունի Կարապետյանը նման հայտարարություններ անելու համար։ Ես ելնում եմ նրանից, որ վերջին տարիներին Ադրբեջանի նախագահը ինչ հայտարարել է, շատ կարճ ժամանակում դա իրականություն է դարձել։ Եվ ես չեմ լսել, որ բացի թմբուկ նվագելուց Փաշինյանը դրան արձագանքել է։ Ադրբեջանի հետ հարաբերությունների եւ ընդհանրապես մեր միջազգային օրակարգում, Հայաստանի օրակարգում նման հարց երբեք չի եղել։ Ինտերնետում մի հատ հոլովակ ենք սարքել, էտա մի նախադասություն է, որ Փաշինյանը 300,000 ադրբեջանցիների բերելու է Հայաստան։ Հետաքրքիր գիտեք որ նա, որ այդ բանի հոլովակի վրա Facebook-ում $85,000 վճարել են, որ գովազդային կարգով այդ հոլովակը պտտվի։ Այդ վերադարձի մասին մեկ խոսում է Ալիևը եւ մեկ խոսում է ուժեղ Հայաստանը, ձեր թիմը դուք կարող է այլ պայմանավորվածությունների մասին տեղեկություններ ունեք, որ հանրության համար հասանելի չեն, եթե այո, ապա խնդրեմ ասել։ Ես չգիտեմ պայմանավորվածությունների մասին, չեմ ուզում սուտ խոսամ, բայց նայելով այս ամենին վստահ եմ, որ ադրբեջանցիները շատ լուրջ են տրամադրված եւ եթե մենք չկանգնեցնենք այդ process-ը 300,000, միգուցե 500,000 հաշվի առնելով ադրբեջանցիների բազմանալու արագությունը կանցնի տարիներ մենք տեսնենք միգուցե միլիոն ադրբեջանցի Հայաստանում։ Պես դες բան չի քննարկվել, չի քննարկվում եւ չի էլ քննարկվելու, տենց բան նախ սուտ է ինքնին, տենց բան ասողներ սրիկայություն անում, ուղղակի սրիկայություն։ Երբ բարձրանում է ազգային ժողովի ամբիոն, առանց ցնցումների մեջ ընկնել, թող հայտարարի, որ 300,000 ադրբեջանցի չի գալու Հայաստան։ Ես նստած ասացի, որ սուտ է եւ երաշխավորում եմ, թե չեմ երաշխավորում, այո, երաշխավորում եմ եւ դա կապված է նրա հետ, որ ես ասում եմ, որ Լեռնային Ղարաբաղի հարցը փակված է, Ղարաբաղի հարցը չի շարունակվելու, վերադարձի թեմա Ղարաբաղ չի լինելու, վերադարձի թեմա Նախճեվան չի լինելու, վերադարձի թեմա Բաքու չի լինելու, վերադարձի թեմա Սումգայիթ չի լինելու, վերադարձի թեմա
կիրովապատ չի լինելու, եւ վերադարձի թեմա եւ լախ չի լինելու, վերադարձի թեմա գետաշեն չի լինելու եւ այլն եւ այդպես շարունակ։ Այո, երաշխավորում եմ։